Իր մեդիան ներկայացնում է։ Նիկոլ Փաշինյանի Թայֆայի ներկայացուցիչներ, այսպես կոչված նախկիններ, նախկին ռեժիմների ներկայացուցիչներ, Պետրոսյանի, Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ դրանց նմանների, իմացած եղեք, որ ձեր պատկերացրած, ձեր տերերի ցուցումով հայ ազգին ոչնչացնելու եւ նրա պետականությունը կործանելու նպատակ հետապնդող այսպես կոչված սովետական Հայաստան նախագծի վերջն է գալիս։ Չփորձեք այսքան դավաճանություններից հետո մտածել, թե կարող եք վերջին մեխը խփել հայ ազգի եւ պետականության դագաղին։ Դուք արդեն քաղաքական դիակներ եք, դուք պատմության աղբանոցում եք եւ հայտնվելու եք հայկական Նյուրնբերգի աթոռին, ամենագլխավոր տեղերում բոլորդ միասին։ Նիկոլ Փաշինյան, դու արդեն այն ամենով, ինչ արել ես հայ ազգի բազմահազարամյա պատմության ամենամեծ դավաճանն ես, եւ թերևս մի նոր քրեական օրենսգիր է պետք մտածել քո կատարած բոլոր հանցագործությունները եւ քո անլուր դավաճանությունը ըստ արդարավույնս պատժելու համար։ Այո, այլևս չփորձես որևէ քայլ կատարել այդ ուղղությամբ։ Ասում ենք, եղածն էլ բավարար է, որ դու փորձես հնարավորինս ապաշխարել եւ քո մեղքը մեղմացնող ապացույցներ որոնել։ Դու այդքան չկաս, որ հայ ազգի եւ պետության անունից որևէ պարտավորություն ստանձնես։ Այո, նկատի ունեցիր, որ դու մշտապես խախտել եւ խախտում ես հասարակական պայմանագիրը։ Դու խափեությամբ եւ կեղծիքով ես ձայներ կորզում եւ Կրեմլի ուժով ու նրա միջամտությամբ, եւ թատրոն խաղալով այսպես կոչված նախկինների հետ, Քոչարյանին բոբո որպես ներկայացնելով եւ այդ խրտվիլակ բոբոին ցույց տալով ու ժողովրդին վախեցնելով, խափեությամբ ձայներես գողացել, դու լեգիտիմ չես, դու պետությունը զավթած հերթական դավաճան, ծանրագույն հանցագործն ես, որ կրկնում եմ, խստագույնս պատժվելու է։ Պահը հասունանում է, պահը մոտենում է, պատրաստվիր պատիժդ կրելու եւ մի խափվիր քո շուրջը հավաքված կծնող ցինիկներին, որոնք քեզ համոզում են, թե դու ամենակարող ես։ Դու ոչնչություն եղել ես, ոչնչություն ես եւ անեանալու ես հայոց պատմության մեջ։ Հասկացար, Նիկոլ Փաշինյան, այսքան բան խոսենք հետո։ Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։